2015 թվականի դեկտեմբերի 21-ին ժամը 4:50-ի սահմաններում երիտասարդ երկու ընկերները ուրիշի գույք նավազակային հարձակման եղանակով հափշտակելու վերաբերյալ նախնական համաձայնության գալով նախապես ձեռք են բերել դիմակ, հակագազ, ներծալովի իդանակ, երկու զույգ բժշկական ձեռնոցներ և կրակայրի ճատրճանակ։ Իրենց հանցավոր մտադրությունն իրականացնելու համար գնացել են Երևան քաղաքի Միասնիկյան 20+1 հասցեում գտնվող Արաքս բենզալացակայանի մոտ և հարձակվել բենզալացակայանի աշխատակցի վրա պահանջելով գումար։ Գործումարկատվյալներով պարզվել և հիմնավորվել է, որ ընկերները հանդիպելով գազալցակայանի աշխատակցի դիմադրությանը սպանելու դիտավորությամբ նրա նկատմամբ կիրառել են կյանքի համար վտանգավոր բռնություն, այնուհետև դիմել են փախուստի, իսկ տուժողը կարճ ժամանակ անց ստացած վնասվածքների հետևանքով հիվանդանոցում մահացել է։ Այս դեպքով ընթացող դատաքննությունն ավարտվել է։ Երևան քաղաքի առաջին այցյանի ընդհանուր իրավասության դատանի Ավան և Նորնորք նստավայրի դատավոր Արմեն Վարդապետյանի վճռով Լևոն Մերքոնյանը դատապարտվել է ազատազրկման 22 տարի, իսկ Մկրտիչ Բաբայանը 21 տարի ազատազրկման։ Վերջիններիս իրավապաշտպաններն առաջին այցյանի որոշումը բողոքարկել են վերաքնիչ քրեական դատարան, սակայն այս այցյանը կրկին մերժել է փաստաբանների բողոքը։ Փաստաբանները սակայն պնդում են, որ տեղի ունեցածը դիտավորյալ սպանություն չէ։ Ինչ հիմքեր կան հույս ունենալու, որ վճռաբեկ դատարանը գործը կընդունի վարույթ երկու այցյանների միատեսակ որոշումներից հետո։ Հիմքեր, որոնք փաստաբաններին թույլ են տալիս ենթադրելու, որ երկու այցյաններն էլ անտեսել են կարևոր հանգամանքներ։ 2015 թվականին Երևան քաղաքի Միասնիկյան Պողոտայի բենզալցակայաններից մեկում տեղի ունեցած սպանության դեպքի նախապատմությունը հետևյալն է։ Ուրիշի գույքը ավազակային հարձակման եղանակով հափշտակելու վերաբերյալ նախնական համաձայնության գալով երկու ընկերները, որոնցից մեկը եղել էր զինվորական սպա, գնացել էին Երևան քաղաքի Միասնիկյան 20+1 հասցեում գտնվող Արաքս բենզալցակայանի մոտ և հարձակվել աշխատակից Ավետիք Մարտիրոսյանի վրա նրանից պահանջելով գումար։ Աշխատակիցը փորձել էր դիմադրել, սակայն իրենց հանցավոր մտադրությունը իրականացնելու նպատակով, գիտակցելով իրենց գործողությունները, նրա նկատմամբ կիրառել էին կյանքի համար վտանգավոր բռնություն։ Գործում արկատվյալների համաձայն, նրանցից Մկրտիչ Բաբայանը բռնել էր աշխատակցի պարանոցից և կրակայրի չատրճանակի բռնակոթով բազմաթիվ հարվածներ հասցրել, իսկ Լևոն Մելքոնյանը բազմաթիվ հարվածներ էր հասցրել դանակով։ Այնուհետև անօգնական թողնելով բենզալցակայանի աշխատակցին, հանցակից ընկերները դիմել էին փախուստի։ Ժամեր չանցած Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում ստացած մարմնական վնասվածքների հետևանքով տուժողը մահացել էր։ 2019 թվականի դեկտեմբերի 2-ին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Ավան և Նորնորք նստավայրի դատավոր Արմեն Վարդապետյանի վճռով Լևոն Մելքոնյանը դատապարտվել էր 22 տարվա, իսկ Մկրտիչ Բաբայանը 21 տարվա ազատազրկման։ Նախապես պայմանավորվել են գնալ ավազակային հարձակում կատարելու, որոնցից մեկը իմ պաշտպանյալ Մկրտիչ Բաբայանն է, և ավազակային հարձակում կատարելու ընթացքում, երբ որ տուժողը դիմադրում է իմ պաշտպանյալը և չի ցանկանում, որ նա գոռա բարձրաձայնի, այդ ընթացքում մոտենում է մյուս ավազակային հարձակում կատարող անձը և պաշտպանյալիցս աննկատ և առանց նրա տեղյակ պահելու, համաձայնեցնելու կամ տեղեկացված լինելու անսպասելի դանակով սկսում է արվածներ հասցնել դուժողին։ Ընդհանրապես հափշտակության հետևանքով դեպքերի, հա, իրադարձությունների պատահական զուգորդման տեղի ունեցել դուժողի սպանությունը։ Դուժողի իրավահաջորդի ներկայացուցիչը հակադարձելով անվաստանյալների պաշտպաններին նկատում է, հանցակից ընկերներին ճիշտ մեղադրանքներ են առաջադրվել և կայացվել է համաչափ վճիռ։ Գտնում ենք, որ դատարանները համաչափ պատիժ են նշանակել և բեկանելու հիմքեր առկա չեն։ Գտնում ենք, որ նրանց առաջադրված մեղադրանքները օրինական են, հիմնավորված, պատճառաբանված են դատարանների կողմից և դրանք բեկանելու հիմքեր չկան։ Ավելին դեռ նշանակված է ավելի մեղմ պատիժներ նրանց համար։ Այնուամենայնիվ անվաստանյալների իրավապաշտպանները առաջին ատյանի որոշումը բողոքարկել էին վերաքնիչ քրեական դատարանում։ Մեր վերաքնիչ բողոքը կազմված էր այն փաստարկների վրա, որ իրականում դեպքի ժամանակ Լևոն Մելքոնյանը դիտավորություն չի ունեցել սպանություն կատարելու։ Այստեղ գործ ունենք կլասիկ հանցակցի սահմանազանցման հետ, երբ իմ պաշտպանյալի դիտավորության մեջ չի եղել սպանությունը և նա տեղյակել չի եղել, որ կարող է հանցակիցը դանակով հարվածներ հասցնել տուժողին։
քանի որ նրանց պայմանավորվածությունը եղել է միայն ավազակային հարձակում կատարելը։ Լիպարի Սիմոնյանը շարունակում է պնդել, որ իր վստահորդը կրում է պատիժ մի արարքի համար, որը չի կատարել, իսկ մյուս ամբաստանյալի պաշտպան Աննա Ջուվանովան ընդգծում է. Իր վստահորդը սպանելու միտում չի ունեցել, դեպքը զարգացել է անկանխատեսելի հանգամանքների բերումով։ Տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչը դարձյալ հակադարձում է. Մենք ունենք գործինյութեր, որոնք վկայում են նրա մասին, որ տեղի ունեցել դաժան սպանություն, թե ամբաստանելները ինձ ձև են մեկնաբանում դրանք, այդքան էական չէ, կարևորը ինչ փաստական տվյալներ ունեն գործով, որոնք ամբողջությամբ վկայում են, որ տեղի ունեցել դաժան սպանություն, և դրանք աներգելը անտրամաբանական կլինի։ Նշենք, որ վերաքնիչ քրեական դատարանը մերժել է ամբաստանյալների փաստաբանների բողոքը և առաջին ատյանի վճիրը թողել անփոփոխ։ Փաստաբանները բողոք են ուղարկել վճռաբեկ դատարան։ Դեռևս հայտնի չէ, թե այս ատյանը վարույթ կընդունի այն, թե ոչ։